Սիրելիներիս, այստեղ պատրաստել եմ մսով չափազանց առողջ աղցան, չափազանց պարզ տարբերակով։ Դե ինչպիսին է պատրաստման ձևը, հիմա ես ձեզ հետ կկիսվեմ։ Բոլոր նրանք, ում որ հետաքրքրում է պատրաստման ձևը, պարզապես մեզ հետ գիտեք տեսանյութը։ Եվ չմոռանաք բաժանորդակրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդակրված չեն, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպիսի նմանատիպ հիանալի որևէ օգտակար տեսանյութ բաց չթողնեք։ Եվ չմոռանաք կիսվել մյուսների հետ էլ, թող մյուսներն էլ սովորեն առողջարար սննդարար աղցան պատրաստելու այս տարբերակը, այնպես որ դիտեք տեսանյութը։ Ցանկանամ, որպեսզի միասին պատրաստենք մսով առողջարար աղցան։ Օրինակ, միսի ինչպես եպենք, որպեսզի կամ ուտենք ինչ տեսքով, որպեսզի չափազանց առողջարար լինի եւ վիտամիններով հարուստ։ Այստեղ միսը ես խաշել եմ, սա խոզի միս է։ Կարող եք սրափոխարեն վերցնել տավարի միս, հավի միս, հնդկահավի միս եւ այլն, ինչ որ ուզում եք։ Թարմ կանաչեղեն, սխտոր, որը ինտիգենից ներկայացնում է անտիվիրուս եւ պատերազմում է հարյուրավոր հիվանդությունների դեմ։ Սոխը նմանապես կանաչիներից վերցրել է մաղադանոսը, համեմը, որոնք նմանապես շատ առողջարար են, ինչպես նաեւ կանաչ սոխ։ Նաեւ կարող եք օգտագործել սպիտակ սոխ, եթե ձեր ձեռքի տակ չունեք կանաչ սոխ։ Վերցրել եմ նաեւ լիմոն, որը մսին կդա շատ փափկություն եւ յուրահատուկ համ, ինչպես նաեւ համեմունքներ։ Հիմա տեսեք, ես միսը վերցնում եմ, վերացում եմ մանր կտորների, տեսեք ես այս մսով ու այս բոլոր բաղադրիչներով կարող էի միասին ճաշ պատրաստել։ Ինչու համար եմ աղցան պատրաստում, աղցան պատրաստում եմ նրա համար, որպիսի կանաչեղենը, սխտորը, սոխը իր սննդարար վիտամիններով հարուստ արժեքները չկորցնեն։ Միսն էլ չեմ տապակում, չեմ կարմրացնում, որպիսի խաշած վիճակում ինքը ավելի սննդարար է։ Եվ խորհուրդ կդայ, որ ցանկացած տիպի մսամտերկների փոխարեն, որոնք շատ հաջող գնում ենք խանութից, այսպես ձերկերով կարող ենք մասնիկների վերածենք, ասենք ամանի մեջ։ Ցանկացած երշիկեղենի, մսամտերկների, հատկապես երեխաները շատ են սիրում նշպեշիկներ օգտագործել, որոնք հեչ առողջարար չեն եւ չգիտես ինչով են պատրաստում։ Ավելի լավ է փոքր միս եպեք, կերակրեք ձեր երեխաներին, դարձնելով այն չափազանց համեղ եւ սննդարար, քան թե խանութից գնված չիդեմ ինչերով պատրաստված նշպեշիկները կամ կալբասները։ Ամեն դեպքում ինչքան հնարավոր է, աշխատեք պատրաստեք առողջ սնունդ։ Հիմա այս բոլորը ես այսպես ձերկերով կբաժանեմ մանր կտորների։ Հիմա արդեն միսը ես ձերկերով մանր կտորների եմ վերածել, տեսեք, դու կարող եք ուզում եք կտրատեք քառակուսի կտորների, ինչպես կցանկանաք, կարևորը թե ինչպես պատրաստեք, որպեսզի սննդար լինի։ Կանաչեղենը ես ինչպես միշտ շատ եմ անելու, եթե ձեր երեխաները շատ չեն սիրում կանաչի, ուտել այս տարբերակով որ պատրաստեք, հաստատ նրանք են մեծ սիրով կուտեն։ Կանաչեղենը միջին չափի կարող եք անել, ոչ շատ խոշոր, ոչ շատ մանր։ Ամեն դեպքում արեք կտրատեք այնպես, ինչպես սիրում են ձեր ընտանիքի անդամները, ամեն դեպքում ես գտնում եմ, որ կանաչ սոխը հում վիճակում շատ շատերը չեն հրաժարվի։ Ահա։ Հիմա արդեն կտեղափոխենք միսը մի փոքր ավելի մեծամանի մեջ, վրան կլցնենք կանաչին։ Այստեղ պարտադիր կլցնենք ձեթ, որովհետև խոզի միսը ընդհանրապես յուղայնություն չուներ, ես յուղը լրիվ հանել եմ։ Կարող եք նույնիսկ թթվասեր ավելացնել, շատ համեղ կլինի, եթե թթվասեր ավելացնեք։ Հիմա այստեղ կճզմեմ նաև սխտոր, սխտորը չափազանց ավելի առողջարար կդարձնի մեր կերակրատեսակը, այնպես որ սխտոր հաճախ օգտագործեք։ Հիմա ճզմեմ վրան սխտոր,
Մոտ 5 հատիկ կամ 5 բջրիկ սխտորեն վերցրել, դուք արդեն ըստ նախասիրության կարող եք լցնել սխտորը։ Պարտադի լցնելու եմ լիմոնի հյութ, արդեն պարտադի, որպեսի մեշք աղցանը մի փոքր համթթվային դառնա, համել միսը ավելի փափուկ եւ հյութեղ դարձնի։ Ինչպես եմ լցնում լիմոնը։ Տեսեք, ուրեմն լիմոնը կարող ենք այսպես սեղանի ձեռքի օգնությամբ փափկեցնել։ Տեսեք, ինքը արդեն շատ փափուկ դարձավ։ Պարզապես այս ադամի չոպիկով ծագում ենք, որպեսզի հյութը հեշտությամբ դուրս գա միջից։ Տեսեք, ինքը արդեն հյութը դուրս է գալիս միջից։ Մի քանի տեղով ծագեք, որ ավելի հեշտ դուրս գա։ Հետո, այս տարբերակով, որ խառնում ենք լիմոնն է չի փճանում, պարզապես փոքր ցելաֆոնի մեջ կարող ենք դնել ու նորից տեղափոխենք սառնարան։ Այս կանը բավական է։ Հիմա մնաց, որպեսզի ավելացնենք համեմունքներ։ Ճիշտ է, ես մեր աղցանը, միսը ներողություն, պատրաստել եմ աղով, եփել եմ, բայց մի փոքր աղ եւս կգցեմ, որովհետեւ միսը ես հետո լվացնում եմ հիմնականում, որպեսզի մսի փարիկները չլինեն վրան։ Վրան լցնում եմ աղ, ավելացնում եմ այստեղ սև բղբեղ, խորովածի համեմունք, որը յուրահատիկ հատուկ համով կդարձնի մեր աղցանը, աղցանի համեմունք, ինչպես նաև կարմիր քաղցր բղբեղ։ Վրան էլ կավելացնեմ մոտ կես սուրճի բաժակ ցետ։ Արդեն ասացի, որ կարող եք նաև ավելացնել, եթե ցանկանաք թթվասեր, կագալ, ընկույս կամ այդ շատ համեղ կդարձվի։ Կարևորը պատրաստման ձևն է, որպեսզի ուղար պատրաստման ձևով պատրաստեք եւ լինի միսը պատրաստված չափազանց առողջարար։ Ահա, տեսեք, մնացածը հավելեք այն, ինչ ինքներդ կցանկանաք, սիրելիներ։ Կարևորը այն է, որպեսզի մեր կերակրատեսակները լինեն չափազանց ցննդարար, առողջարար եւ վիտամիններով հարուստ։ Սիրելիներ, ինչպես տեսնում եք, արդեն մեր աղցանը պատրաստ է, ինքը ունի յուրահատուկ տեսք։ Բաղադրիչները կարծում եմ, որ այնքան էլ շատ չեն, քիչ են եւ չափազանց առողջարար եւ օգտակար է։ Հիմա մնում է, որպեսզի այն մատուցենք։ Սա շատ հետաքրքիր, յուրահատուկ, հյուրասիրության հարմար էլ հարմար աղցանի պատրաստման տարբերակ է, այնպես որ կարող եք ձեր հյուրերի համար էլ պատրաստեք նմանատիպ աղցան, եթե իհարկե այն ձեզ դուր կգա։ Հիմա կիսեմ նաև համով, թե ինչպիսին է համը։ Ասեմ, ունի յուրահատուկ համ, լիմոնի շնորհիվ ունի հաճելի թթվայնության զգացում, ինչպես նաև չափազանց հաճելի բույր ունի։ Սիրելիներ, այսքան ինչ կցանկանայիք իսվել ձեզ հետ, մեր մսով աղցանի հետ կապված, բոլոր նրանք, որոնք բաժանորդագրված չեն մեր ալիքում, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ որևէ հետաքրքիր տեսանյութ պատճառ։ Դու էլ ես ուզում փորձել, թե փորձի նայեն ինչպիսին է համը։ Այստեղից, կանչեմ։
Ուրեմն այս աղցանի տարբերակով, եթե այն ձեզ դուր կգա, չմոռանաք կիսվել ուրիշների հետ էլ։ Եվ ամենակարևոր բանը, որ մոռացա ձեզ ասել, համեղ է։ Հա։ Ուրեմն ամենակարևորը այն է, որ միսը չափազանց լավ եպեք, որովհետև ցանկացած մսի հիվանդություն, ասենք, եթե խոզը, հավը, կովը հիվանդեն, այդ հիվանդությունը կփոխվի ձեզ։ Չափազանց լավ եպեք, որպեսզի ունենա իրականում սննդային շատ մեծ արժեքներ։ Այսքանը, սիրելիներ, մնացեք մեզ հետ։